Բարև ձեզ, եկեք խոսենք cash-ի մասին։ Ուրեմն ի՞նչ է cash-ը։ Եկեք վերցնենք մի հատ շատ պարզ օրինակ։ Ուրեմն պատկերացրեք, դուք նստած եք ձեր տանը, սեղանի մոտ, և փորձում եք ինչ-որ հոդված գրել, բայց ինտերնետը գնում է, ինտերնետի կապ այլևս չկա։ Նենց որ, որպեսի ձեր հոդվածը գրեք, ձեր պետք են գրքեր։ Դուք նայում եք ձեր սեղանին և հասկանում եք, որ այն գիրքը, որ ձեզ պետք է, որպեսի այդ հոդվածը գրել, ձեր մոտ չէ։ Բայց դուք հիշում եք, որ դուք ունեք մի հատ պահարան, որի մեջ կան գրքեր։ Նենց որ դուք նախ և առաջ նայում եք այդ պահարանի մեջ։ Եթե այն գիրքը, որ ձեզ պետք է կա, բնականաբար անմիջապես վերցնում եք նրան, կարդում եք և գրում եք ձեր հոդվածը։ Բայց եթե չունեք պահարանի մեջ, այդ ժամանակ ինչ է, ինչ եք անելու։ Ուրեմն պարզվում է, կա մի հատ գրադարան ձեր ուրեմն քաղաքում, բայց պետք է հասնել նրան, այնց որ դուք վեր եք անում, հագնում եք ձեր վերարկուն և այն և այն և քայլում հասնում եք գրադարան։ Հիմա, քանի որ ինտերնետը գնացել է, գրադարանը չի տալիս ձեզ գիրք, որ ձեզ պետք է, այլ կոպիան է գրքի տալիս, նենց որ, ուրեմն, երբ որ դուք գտնում եք այն գիրքը, որը որ ձեզ պետք է, օրինակ հենց այս մեկը, ուրեմն գրադարանը Xerox է անում այդ գիրքը և տալիս է ձեր այդ Xerox գիրքը, որը դուք վերցնում եք, բերում եք տուն և տեղադրում եք ձեր պահարանի մեջ, որպեսզի դուք միշտ նա հասանելի լինի, այսինքն գործ անելուց հիմա, եթե ձեզ պետք է այդ գիրքը, դու կարող եք ձեր պահարանում իրեն գտնել և անմիջապես օգտագործել։ Իսկ եթե ձեզ պետք է ինչ-որ մի գիրք, որը այլևս ձեր պահարանում չէ, դուք նույնպես վեր եք անում և գնում հասնում եք գրադարան, կոպիա եք անում, բերում եք և տեղադրում եք ձեր պահարանի մեջ, ձեր լոկալ պահարանի մեջ։ Ուրեմն այս պահարանը, որ դուք ունեք, այ դա ձեր cash-ն է։ Այսինքն cash-ը ինչ է։ Միտքը ամբողջը նրանում է, որ եթե մեզ ինչ-որ ինֆորմացիա է պետք, որը ինչ-որ մի տեղ հեռու է նստած կամ ինչ-որ երկար բարակ հաշվարկել է մեզ համար, որպեսզի մենք նորից չգնանք կամ նորից չհաշվարկենք, մենք կարող ենք իրեն պահենք, իրեն հիշենք ինչ-որ մի մոտիկ տեղ, որպեսզի էլի չգնանք հասնենք ու էլի այդ գործը անենք։ Այսինքն, եթե մեր գործը գնալ հասնել գրադարանն է և գիրքը բերելն է, եթե մենք cash-ի մեջ պահենք և ապագայում cash-ի մեջ լինի այդ ինֆորմացիան, մենք այդքան աշխատանք, այլևս պետք չի, որ կրկնենք։ Okay, այսինքն ահագին շահում ենք այդ ժամանակ։ Հիմա, եթե այն ինչ-որ մենք մանենք գալիս գտնվի մեր cash-ի մեջ, այսինքն մենք գտնենք նրան, դա կոչվում է cash hit, այսինքն ոնց որ կպավ, ջան, cash-ի մեջ էր, cash hit։ Եթե մենք նայում ենք cash-ի մեջ, բայց չկա այն ինչ-որ մենք ուզում ենք, դա կոչվում է cash miss, այսինքն բաց ենք թողում, չկա, փուստ է գնացել, թու պետք է գնալ հասնել գրադարան, որպեսի գիրքը վերցնենք, կոպիա անենք, բերենք և տեղադրենք մեր պահարանի մեջ։ Հիմա, իսկ ինչ անենք, եթե ուրեմն պատկերացրեք, գնում ենք, հասնում ենք գրադարան, որպեսզի գտնենք այն գիրքը, որ մեզ պետք է, բայց պարզվում է, գրադարանում էլ չկա այդ գիրքը։ Պարզվում է, ուրեմն գոյություն մի հատ պահեստ, որը բավականին հեռու է, այն քաղաքի են ծերերում է, գրադարանից շատ ավելի հեռու է և ընդեղ հասնելու համար արդեն պետք է տրանսպորտով և այն և այն գնալ հասնել։ Նենց որ գնում ենք, հասնում ենք, գտնում ենք այն գիրքը, որը մեզ պետք է, օրինակ այս գիրքը այստեղ, կոպիա ենք անում այդ գիրքը և բերում ենք, հասցնում ենք գրադարան, ընդեղ տեղադրում ենք, մի հատ կոպիա էլ անում ենք մեզ համար, որը մենք բերում, հասցնում ենք, ուրեմն մեր տուն։ Եվ միտքը նրանում է, որ հիմա ապագայում, եթե մեզ պետք է լինի այդ գիրքը, իհարկե մենք ունենք, և եթե ուրիշին պետք լինի, իրանք երբ որ գնան գրադարան, ահա, խնդրեմ, արդեն այդ կոպիան գրադարանում է, էլ պետք չի գնալ հասնել պահեստ։ Հիմա, ինչպես տեսնում եք, ստեղ կան, ոնց որ այս մեր local cash-ն է, չէ, բայց եթե լավ մտածենք, principi գրադարանն էլ է cash, չէ, այսինքն այնպես հաստատվում, որ մենք ունենք ոնց որ cash-երի շերտեր, առաջին շերտը դե երևի հենց մեր սեղանն է, հա, եթե այդ գիրքը արդեն դրած է մեր սեղանի վրա, մենք ամենչապես իրան օգտագործում ենք, դա ամենաարագն է։ Եթե այնտեղ չկա, սկզբից նայում ենք մեր լոկա պահարանի մեջ, հա, դա ոնց որ երկրորդ շերտն է, հա, մեր cash-ի։ Եթե այնտեղ կա, շատ լավ, միանգամից վերցնում ենք, օգտագործում ենք, այսինքն տեղադրում ենք մեր սեղանի վրա, օգտագործում ենք, եթե չկա, նոր արդեն պետք է կոշիկները հագնենք, վերարկուն հագնենք ու գնանք հասնենք գրադարան։ Եթե այնտեղ կա, ջան, բերում ենք, կոպիա ենք անում, բերում ենք, տեղադրում ենք պահարանի մեջ ու տեղից արդեն օգտվում ենք, եթե չկա, պետք է գնալ հասնել արդեն տրանսպորտով, տաքսիով, բան, գնալ հասնել պահեստ, որտեղից արդեն պետք է վերցնել, կոպիաներ բերել հասցնել գրադարան, հետո նոր բերել հասցնել մեր պահարանի մեջ, հետո նոր
ուրեմն սեղանին տեղադրել, երբ որ մենք պետք է, եւ նրան օգտագործել։ Այսինքն կան շերտեր, հա, այս հայերարխիան քեշինգի մենք տեսնում ենք ամենտեղ։ Օրինակ, սա ձեր համակարգն է։ Այսինքն ձեր համակարգում կա ուրեմն մի հատ պրոցեսոր, չէ՞, ու պարզվում է այդ պրոցեսորը իր մեջ ունի հիշողություն, կոչվում են registries, եւ իր մեջ պահում է այն հիշողությունը, որը իրան պետք է, այն ինֆորմացիան, որ իրան պետք է, որպեսզի ինքը ինչ-որ մի բան հաշվարկի։ Այսինքն ինչ է ստացվում, դա ոնց որ իր սեղանը լինի, հա, կարելի ասել, որտեղ որ ինքը դնում է այդ ինֆորմացիան, որ իրան պետք է, եւ գործ է անում։ Եթե այն ինֆորմացիան, որ իրան պետք է, չկա այդ սեղանի վրա, հա, իր մոտ, ինքը ստիպված գնում է, հասնում է RAM-ից, վերցնում է, այսինքն հիշողությունից, main memory-ից, այսպես ասած, գնում հասնում է այդ RAM-ից, վերցնում է այդ ինֆորմացիան, բերում է, էլի գցում է իր սեղանի վրա, այսպես registries-ի վրա, եւ սկսում է գործ անել, չէ՞։ Հիմա պարզվում է, որ պարզ բնականաբար այն ինֆորմացիան, որը իր սեղանի վրա է, շատ ավելի արագ է հասանելի, քան թե RAM-ը, որը ավելի հեռու է։ Բայց RAM-ի առավելությունը նա է, որ ինքը ավելի մեծ ծավալով է եւ ավելի շատ քանակով ինֆորմացիա կարող է պահել։ Նենց որ եթե մեր մոտ registries-ի մեջ չկա, processor-ի մեջ, ապա կարելի է գնալ եւ RAM-ից վերցնել։ Բայց բաժանում է համակարգներ ունի, ուրեմն հիշողության հայերարխիա, hierarchy։ Իրականում համակարգները աշխատում են այսպես, ուրեմն կա processor-ը իր հիշողությունով, իր registries-ով, ու ինքը նայում է, եթե այն ինֆորմացիան, որ իրան պետք է գործ անելը, արդեն իր մեջ է, արդեն սեղանի վրա է իր, կարելի ասել, մի անգամից բռնում աշխատում է։ Եթե չէ, ինքը սկզբից ստուգում է մի հատ ուրիշ cache-ի մեջ, որը կոչվում է L1 cache, դա ոնց որ իր պահարանն է, հա, մոտիկ նստած պահարանն է, կարելի ասել։ Եթե այն ինֆորմացիան կա, մի անգամից վերցնում է, տեղադրում է իր սեղանին, հա, իր registries-ի մեջ է սկսում է աշխատել։ Եթե չկա, նոր գնում է L2 cache։ Եթե այնտեղ կա, բերում է L1 cache կոպիան ու հետո բերում է իր մոտ, եթե ոչ, ուրեմն գնում է L3։ Եթե նոր L3-ի մեջ էլ չկա, նոր գնում է, հասնում է RAM։ Եվ պարզվում է, որ այն ճանապարհը դեպի ամեն մի այս cache-ը, L1, L2, L3 եւ RAM-ը, քանի գնում երկարանում է, այսինքն L3-ին շատ ավելի դանդ, L3-ից ինֆորմացիա քաշելը շատ ավելի դանդաղ է, քան թե L1-ից, որը ավելի դանդաղ է, քան թե հենց registries-ից, հենց իր ոնց որ աշխատասեղանից, հա։ Իսկ այս պարագայում RAM-ը ամենադանդաղն է, այսինքն գնալ հասնել RAM, դա նույնա ոնց որ դուք վերկանաք ու գնաք հասնեք քաղաքի այն ծայրի պահեստից վերցնեք գիրքը։ Իսկ L1 cache-ը ոնց որ կողքի պահարանը լինի։ Պատկերացրեցիք, չէ՞։ Այսինքն ոնց է ստացվում, որ ինչքան մոտիկ է այս cache-ը, այդքան բնականաբար ավելի արագ է ինքը հասանելի։ Բայց հիմնականում այն cache-երը, որոնք որ ավելի մոտ են processor-ին, ծավալով ավելի փոքր են, օքեյ։ Նենց որ այն ինֆորմացիան, որը իրանց մեջ չի տեղավորվում, որը չկա, պակասում է, այդ ժամանակ մենք պետք է գնանք եւ հարցնենք երկրորդ մակարդակի cache-ից, հետո երրորդ, հետո ուտենց միջև այն ինֆորմացիան ստացած գտնենք, որը մեզ պետք է, հետ բերենք եւ իր հետ աշխատենք։ Հիմա, բայց մի հատ խնդիր կա, որ ցանկացած cache-ը ունի ինչ-որ սահմանափակում, թե ինչքան ինֆորմացիա իր մեջ կարող է պահել։ Օրինակ ձեր պահարանը, որը դուք ունեք ձեր տանը, ինքը անվերջ չի, չէ՞, ինքը ինչ-որ չափ ունի, որի մեջ կարելի է տեղադրել գրքեր, բայց ինչ-որ մի պահ այդ չափը սպառվում է։ Ինչ անենք այդ ժամանակ։ Այդ ժամանակ մենք պետք է, ուրեմն, որոշել, թե որ գիրքը պետք է հանենք եւ ցավոք գցենք աղբը, որպեսզի տեղ ազատենք նոր գրքերի համար, որովհետև էլ տեղ չկա, էլ մեր բանը սահմանափակ է, մեր քեշի ծավալը, հա, հնարավորություն է, թե ինչքան ինֆորմացիա կարելի է իր մեջ պահել։ Նենց որ այս ժամանակ մենք օգտագործում ենք այսպես ասած cache eviction policy կամ քեշի վտարման մոտեցում, հա, ու տարբեր իրականում տարբեր մոտեցումներ կան, թե ինչպես ենք որոշում որ գիրքն է պետք հանել, որպեսզի տեղ ազատել նոր գրքերի համար։ Ամենապարզ ու ամենահաճախ հանդիպող, ուրեմն, մոտեցումը կոչվում է least recently used։ Միտքը նրանում է, որ այն գիրքը, որը ամենաերկար ժամանակ մենք չենք օգտագործել, ավելավ այդ գիրքը հանենք։ Միտքը ուղղակի ընդհանրապես դա է։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք հետևենք, թե մենք որ գրքերն ենք ուշադիր որ գրքերն ենք նայում, երբ որ մի հատ գիրք է գալիս ու զգում ենք, վայ քո, տեղ չկա այլ պահարանում, գտնում ենք այն գիրքը, որը ամենաերկար ժամանակ մենք չենք նայել, չենք բացել, չենք օգտվել, նրան հանում ենք եւ տեղադրում ենք նոր գիրքը։ Դա կոչվում է least recently used։
Հիմա, էլ որտեղ կա cache, նու browser-ի մեջ browser-ի մեջ կա cache։ Ուրեմն առաջին անգամ, երբ որ դուք մտնում եք օրինակ youtube.com, ձեր ու գրում եք youtube.com, չէ՞, ուրեմն ձեր browser-ը ուղարկում է http get հնչանք դեպի server, server-ը ուղարկում է html file, եւ ուրեմն browser-ը ուսումնասիրում այդ html file-ը եւ դկտնում է բոլոր հղումները, դեպի css file-եր, javascript file-եր եւ իհարկե նկարներ։ Եվ գնում է server-ից այդ բոլոր ֆայլերը քաշում է եւ իհարկե նրանց օգտագործում է որպեսի նկարի այդ ինֆորմացիան իր մեջ, բայց բացի դրանից այդ ամբողջ ինֆորմացիան ինքը նաեւ դնում է cache-ի մեջ։ Ինչու՞, որպեսի հաջորդ անգամ, երբ որ դուք մտնեք youtube.com, ինքը երբ որ html ֆայլը քաշում է, ինքը տեսնում է ու ասում է՝ մի տոպե, ստեղ կա հղում դեպի այս նկարը։ Ո՞, ես արդեն ունեմ այդ նկարը, արդեն քաշել եմ, cache-ի մեջ է։ Ջան, միանգամից վերցնում եմ, գցում եմ էկրանի վրա, հասկանում եք, չէ՞։ Իսկ այն նկարները, որոնք որ նոր են, այն հղումները դեպի այն նկարների, որ ինքը տեսնում է, վայ քո, cache-ի մեջ չկա, այսինքն լինում է cache miss, հա, փոստա գնում, չկա cache-ի մեջ։ Այդ ժամանակ ինքը գնում է, հասնում է ուրեմն server-ից, քաշում է այդ նոր նկարը, նկարում է էկրանի վրա եւ նաեւ իհարկե գցում է cache-ի մեջ, որպեսզի ապագայում կարողանա իրեն օգտագործել։ Իսկ հիմա պատկերացրեք, որ youtube.com-ը server-ի վրա որոշում է ինչ-որ ինֆորմացիա փոխել։ Օրինակ, file youtube-ի logo-ն որոշում են փոխել։ Այդ ժամանակ ինչ կլինի։ Դե քանի որ հին ֆայլը արդեն cache-ի մեջ է, մեր browser-ը կշարունակի այդ ֆայլը վերցնել եւ նկարել էկրանի վրա, որը իհարկե այդքան էլ լավ չի։ Դա ունի մի քանի լուծում։ Դա առաջինը, մենք որպես օգտագործող կարող ենք մեր cache-ը ջնջենք։ Այսինքն կարող ենք clear cache անենք, որ նշանակում է, որ մենք cache-ի ինֆորմացիան ոնց որ ջնջում ենք։ Այդ ժամանակ հաջորդ անգամ, երբ որ մեր browser-ը ինֆորմացիա ուզի, ինքը կտեսնի, որ cache-ի մեջ իհարկե դա չկա, կգնա service, կքաշի ամենավերջին, ամենաթարմ ինֆորմացիան, դա իհարկե cache-ի մեջ կդնի եւ կնկարի էկրանի վրա։ Բայց դա մի քիչ ավելի primitive լուծում է, դա ոնց որ օգտագործողի կողմից է լուծում, իսկ մենք որպես ծրագրավորող ինչ լուծում կարող ենք մատուցենք։ Ուրեմն ամեն փաթեթը, որը server-ը ուղարկում է client-ին, browser-ին, ոնց որ կարելի ասել, բաղկացած է երկու մասի։ Կա այն ամենակարևոր ինֆորմացիան, որ ինքը մեզ ուղարկում է, այսինքն նկարն է, JSON-ն է, JavaScript-ն է եւ այլն, հա, content-ը, եւ կա header, որը որ ինքը ուղարկում է ուղղակի հավելյալ ինֆորմացիա այդ ուղարկած ֆայլի մասին։ Ինչ տիպի ֆայլ է եւ այլն եւ այլն։ Մենք եկեք ուշադրություն դարձնենք այս cache control-ի եւ e-tag-ի վրա։ Cache control, cache-ի control, այսինքն ստեղ ինքը կարող է ինֆորմացիա տալ, որը որոշում է, թե ինչպես այս ֆայլը պետք է ղեկավարի cache-ը, okay։ Ամենակարևոր մասը այդ cache control-ի, կարելի ասել, այս max age, max age, այսինքն maximum տարիքը, այսինքն սա որոշում է ինչքան ժամանակ այս ֆայլը կարող է կամ իրավունք ունի ապրել cache-ի մեջ։ Այս ժամանակ, երբ որ սպառվում է, արդեն նա ենթակա է դուրս գալուց cache-ից։ Սա վարկյաններով է իմիջալուց նշված, այսինքն այսքան վարկյան այս ֆայլը կարող է ապրել cache-ի մեջ։ Հիմա, երբ որ այս ժամանակը սպառվում է, հիմա արդեն browser-ը հասկանում է, որ մի րոպե, այս ֆայլը ոնց որ տարիքը անցել է, հա, ժամկետը անցել է, եւ ինքը նայեք ինչ է անում։ Ինքը ուշադրություն է դարձնում e-tag-ի այս ինֆորմացիային։ Այս երկար բարակ այս թիվը հաշվարկած է ֆայլի ինֆորմացիայի հիմված վրա։ Նենց որ նայեք browser-ը ինչ է անում։ Երբ որ նա ուզում է այդ ֆայլը հիմա կարդալ, քանի որ ինքը այլևս չի վստահում իրեն, որտեղ իր ժամկետը սպառվել է, ինքը այս e-tag-ով մի հատ խնդրանք է ուղարկում server-ին, ասելով՝ ես ուզում եմ այս ֆայլը։ Եթե server-ը նույնպես հաշվարկում է այդ e-tag-ը իր ունեցած ֆայլի հետ եւ համատում է իրար, եթե նույնն է նշանակումը ոչ մի բան չի փոխվել եւ պատասխան է ուղարկում ասելով այդ նույն ֆայլը օգտագործի։ Եթե փոխվել է, ուրեմն նոր ֆայլը ուղարկում է, browser-ը վերցնում այդ նոր ֆայլը, հարմացնում է իր cache-ը եւ նկարում է էկրանի վրա։ Եթե դուք օգտագործում եք Express.js, ձեր ուրեմն static middleware-ը, որը server-ը անում կամ ուղարկում է կամ մատուցում է static file-եր, նկարներ, JavaScript file-եր, CSS file-եր եւ այլն, դա automatic e-tag-ները հաշվարկում է եւ տնում է header-ի մեջ, դա ուղղակի արվում է ձեր համար։
Իսկ cash control-ի համար դու կարող ես նշեք max age-ը, այսինքն այն տարիքը, այն ժամկետը, որը դուք ուզում եք այդ ֆայլը ոնց որ ապրի cash-ի մեջ, այսպես գրում եք max age, բայց ստեղ չեք նշում վայրկյանների քանակը, այլ milli վայրկյանների քանակը։ Այսինքն այն վայրկյանների քանակը, որ դուք ուզում եք, բազում պատկում եք 1000-ի եւ դա տեղադրում եք այստեղ։ Հիմա, բայց այս max age-ը չնայած ինքը շատ լավ բան է, մեկը ունի խնդիր, որտեղ պատկերացրեք max age-ը դրեցիք մի տարի, այն ինչ որ Google-ը առաջարկում է, որ մենք անենք, որպեսզի մեր ոնց որ age-ը արագ աշխատի ու ճկուն աշխատի։ Բայց այն նշանակում է, որ մի տարի, եթե դուք որևէ բան փոխեք, որևէ JavaScript փոխեք, որևէ CSS փոխեք, որևէ նկար փոխեք, ինքը կշարունակի հինը նայել եւ այդ նոր, այդ harm, այդ լոգիկան, որ դուք ավելացրել եք օրինակ ձեր JavaScript-ի մեջ, client-ները չեն տեսնի։ Ու դա problem է։ Ինչպես կարելի ասալ ուծել։ Լուծում ենք հետևյալ ձևով։ Այս լուծումը իմիջիալոս կոչվում է cash busting։ Եվ միտքը շատ պարզ է։ Նրանում է, որ ուրեմն քանց թե ունենակ հղում դեպի ձեր JavaScript file-ը, չէ՞, ունեցեք հղում դեպի JavaScript file-ը, ում անունը պետք է անընդհատ փոխեք։ Այսինքն ամեն անգամ այդ file-ի content-ը կապչունի ինչ ֆայլա, նկարը, JavaScript-ը, CSS-ը, միշտ երբ որ իրեն փոխում եք, իր անունն էլ եք փոխում։ Հետևաբար browser-ը ինչ անում, երբ որ ինքը տեսնում է, որ կա հղում ձեր HTML-ի մեջ, ինքը կարդում է այդ հղման այդ հասցեն, այդ անունը այդ ֆայլի, ու ասում է՝ «Մի րոպե, այս հղումով, այս անունով ֆայլ ես cache-ում չունեմ, cache miss»։ Հետևաբար ինքը ոչ գիտի այդ նույն ֆայլն ա ուղակի փոխված, ինքը ընդամենը տեսնում է նոր անուն, որը չի բռնում իր եղածների հետ։ Հետևաբար ինքը գնում է server-ից քաշում ամենավերջին, ամենաթարմ ինֆորմացիան եւ նկարում է էկրանի վրա։ Հիմա, եթե դուք օգտագործում եք React.js եւ դուք անեք npm build կամ yarn build, ինքը կստեղծի այդ build papkan, որտեղ կա index.html, չէ՞։ Այդ index.html-ի մեջ, եթե դուք ուշադիր նայեք, կտեսնեք, որ բոլոր հղումները դեպի CSS եւ JavaScript ֆայլեր անունները իրանց բավականին խառն են, այսինքն խառը ինչ որ թիվ ունեն մեջը։ Ինչու՞, որտեվ եթե ելի build անեք, այդ խառը թիվը փոխվում է։ Այսինքն ամեն անգամ դուք build եք անում, ինքը բոլոր այդ հղումները եւ անունները այդ ֆայլերի խառնում է եւ նոր անուն է ստեղծում։ Հենց այս պատճառով, որպեսզի ապագայում, երբ որ ուրեմն դուք այդ ֆայլը փոխած ֆայլը ուրեմն դնեք ձեր server-ում, տեղադրեք ձեր server-ում ու client-ը ստանա HTML-ը ֆայլը ու տեսնի նոր հղումներ, browser-ը տեսնի նոր հղումներ, ինքը ոչ թե cache-ից կկարդա, այլ կգնա ու կքաշի ամենավերջին ձեր ամենաթարմ ֆայլերը եւ կնկարի էկրանի վրա։ Այդքան բան։ Հուսով եմ, այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։